Մենք փնտրել ենք եւ գտել ենք ձեր մասին սյուռ կոմենտներ, որոնց մեջ կան եւ տարօրինակ եւ վատ կոմենտներ։ Ես կընթերցեմ ու դուք պետք է գուշակեք ով ա գրել։ Ձեզնից ում Ով ա գրել։ 87-25։ Ձեզնից ում մասին է այդ կոմենտը։ Միակ անիմաստ անկապ աշխատանքդ։ Հուսով եմ նմանը էլ չես ունենա։ Արամեն պետք է։ Ինձ թվում է ինձ են գրել։ Այդ ռումբայի տակ են գրել։ Մեկ վիուն ինքն է։ Ճիշտ է։ Չէ, ասայի տակ են գրել, այո, Հա, հա, հա։ Որտեւ իմ դեպքում դժվար մտածեին միակ անիմաստ աշխատանք։ Հələ սպասի, հələ սպասի, Հերթական կարող է գնալ ավելի չէ։ Վատ երգ չի, գրել է Սիմոնյան Արթուրը։ Դե էս ոնց որ երկուսինս է կարա լինի։ Հա։ Դժվար ենք Բայց քանի որ լավ երգեր են բոլորը Արսենինը, կարծում եմ վատ երգ չի Արսեն։ Ինչ եմ ես մենակ պատասխանում։ Դե որտեւ ես այն մեկը քեզ օգնեցի քո պատասխանը։ Ինձ թվում է Իմ մասին է գրած, Այո, բայց որ երգի։ տեսի։ Տեսի տա, Տես, հա, վատ երգ չի։ Հասկացա, սա նոր մեծացած երեխա է, որ նոր է լսել Հա, երգը, հա, պատկերացրի, ասում եմ վատ երգ չի։ Քյարթու երգ։ Յա, Լյուսիա Մարգարյանն է գրել։ քյարթու երգ։ Ով ունի ձեզնից քյարթու երգ։ Ես երևի թե այս վերջի երգը ումա պետք է միշտ տենց քյարթու մի հատ կերպար կար, ում ես տենց նմանակերում այս կարող է, ումա- հա, ումա կարող է այդ երգի հետ կապված լինի, կարող, ուրիշ չգիտեմ։ Քյարթու երգ։ Պատասխանն է։ Արամին, հա, Արամին են գրել։ Արամին են գրել, բայց Բայց բան գալիս ես երգի։ Գալիս ես երգի տակ են գրել, գալիս ես գա։ Ինչ լավն է։